Գալուստուն ախպեր։ Ջան։ Գալուստ ախպեր։ Ես գիտեմ կամերան անջատել ախայ պատմեմ եմ, հա։ Չէ, այդ պատմությունը չհասցրեցին, բանա։ Ախպեր, Ժորժ, Արտուր ախպեր առավոտ գնացել է Չեխիա եկել, ավտոն բերել է, երեկ խմացել է, ոտով է եկել։ Խմացել է, ավտոն թողել է Չեխիա, այսօր գնացել բերել է։ Հիմա էլ մեզ տանում է Վիեննա։ Մեր մյուս գրուպերն էլ մեզնից առաջ է, չէ՞, ոնց ասած։ Ես շատ եմ ամ իրանք ոնց են հետը մապը, ես ուրիշ ձևեր եմ հետը։ Ես კი նավիգաշնի դերել եմ չէ ջոգում, նավիգաշնիով էլ չեմ հետը։ Դու նավիգատոր դե ես ուրիշ տեղով ես։ Մենք էլ մենք Վենը, իրանք Չեխոսլովակիա։ Շատ աղեսին բնություն։ Գիշերով էլ է սինում, ցերեկով вообще հետաքրքիր է։ Էսի ահու պարկն է, սրա հետևը հայկական խաչքարն է դրած։ Հա, ցեղասպանության Գետի ափին, շատ սիրուն տեղ է։ Գետակ քաղաք է։ Դե գնացինք, Ժողովուրդ ջան, միասին Վիեննա։